արեք։ Հասեք դե ժողովուրդ մեռա։ Ող շուտ արեք, շուտ, բոլորը շուտ արեք։ Հələ հավաքեք բան եմ ասում, շուտ արեք։ Խոսարай չեղե։ Ապրեք, դե հիմա անակ ընկան, սելֆի ենք անում։ Ռաֆո ջան, մատ կգաս։ Հա։ Արի մոտիկ բան եմ ասում, ականջի տեմ ուզում։ Հա։ Դու իրավունք չունես երեխուս խփես։ Լավ է, ինչի համար։ Որ մյուս անգամ մի հատ ապուշ սելֆիի համար սաղից չխառնես իրար։ Հələ ուրեք, ամբողջ Instagram-ն եմ խառնելու իրար։ Ինչա։ Ո՞նց ես կանգնում հիմար։ Լրիվ գժվել եք։ Ես ասրանք դնում եմ Instagram ու ջոն։ Գուցե սարցում օգներ վանգան Թե չէ ինչքան պիտի ես մանգամ Աղջիկ որ կդառնա իմ կինը Առանց կերավ սերանգին Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Ես կընտրում եմ ամենտեղ, ես կընտրում եմ ամենտեղ Գալես անսվեց, սուրտս ալի համոզվեց Որար չկա, վայքո Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Հարց չկա, չկա չկա Որ ասում եմ Facebook մի մտի ոչ մի լավ բան չկա, չես լսում, է։ Facebook չէի մտել, Instagram էի մտել։ Այս քաղաքում միակ տեղը, որտեղ հավեսով մտնում էիր, այդ Instagram-ներ, այդ ինչի հարամեցին։ Ամենից սրամուդդ մանթամուդիս հետ ընդհանրապես չի բռնում։ Ինչի՞։ Ինչ կար այդ գլամուրնոցում, որ։ Այն որ գորի ու բեցի նկարը տեսա միասին։ Տակն է գրած էր ընտանեկան նկար։ Արա։ Որոշել ես կիսաբաց լուսամուտներին գրես, թե երաշտական պոստարկղ նամակ ուղարկես։ Չէ, ուղղակի ստենդափի լավ միտք եկավ։ Զույգերի հարաբերությունների մասին։ Իսկ դու ընդհանրապես գիտես, որ քաղաքակիրթ աշխարհում ինչ որ մեկի պատմությունը վերցնելը դա ճիշտ բան չի։ Պետքա իրավունքներ ունենաս կամ չգիտեմ, պետքա հարցնես այդ մարդկանց։ Ապեր ես Հայաստանում եմ ապրում եւ արարում։ Լավ որ դառնաս, ասենք, հայտնի ստենդափեր։ Քո այդ հուշատախտակը որտեղ են խփելու է շենքին, թե հենց ձեր շենքում, որտեղ ապրել ես։ Գիտեմ, չեմ խորացել էր։ Բա ինչի՞ չես խորացել, ստենդափերս խորացի, հասկացի, լիքը լավ բաներ կգրես։ Պատկերացնում ես, ասենք, շենքի վրա գրում են այստեղ վարձով ապրել է եւ արարել է ուրիշի պատմությունները։ Գրող ստենդափեր հայտնի Սեթոն։ Ես աղաս Կեղծանունով եմ ելույթ ունենում։ Դες ոնց էր մտքիցս թռել, աղաս, ճիշտ է։ Այդ անունի հետ կապված ինչքան բան ունենք, չէ, աղաս, ոնց էի մոռացել։ Ոնց որ մուդդ փոխվեց, հա։ Դե մուդավորապես։ Իր 41 հատ լայքը հավաքել ես նկարը։ Այդ որ նկարն առավ։ Էս։ Բարի լույս արեք։ Բարև, մենք խոսելու կարևոր բան ունենք, կարի հանդիպենք խոսանք, էլի։ Ինչ-որ բան է եղել։ Հեռախոսային չի, էլի չեմ կարող ասեմ։ Չնայած հեռախոսից է ծնվել։ Ռաֆո մի հատ անջատի այդ հնդկականը։ Խավայի կներես, բետի ջան, ուղղակի հեռախոսի զանգներ ուզում փոխեի։ Սցենարում որոշ փոփոխություններ կան։ Ինչ է շատ բան է փոխվել։ Էդիկը, այսինքն Արեգը, բաժանվում է ընկերու հետ ու հանդիպում է նախկին սիրելիին։ Էդ չի կարա տենց լինի։ Էդ լուրջ կազդի դրամատուրգիայի վրա։ Էդ մունատը տե լուրջ կազդի հոնորարիդ վրա։ Պրինցիպ երկու տեսարան բան է։ 3 տեսարան։ Так, սերիայի վերջում Արեգը համբուրվում է նախկին սիրելիի հետ։ Իսկ ով է նախկին սիրելին։ Իհարկե ես։
Տեսա՞ց ոնց եմ պատկերացնում ես մեր հարսանիքը։ Մոդավոր։ Ահլի մատ ասեմ, տես դու էլ ես սենց պատկերացնում, նայ, սենց մի հատ երկար լիմուզին ա գալիս, ես եմ մեջից իջնում, երկար, շատ երկար շորով են, որ մի 5-6 հատ երեխա սենց հետևից շորը բռնում են։ Մինչև էդ էլ երկար մեյքափ ես, չէ՞ անում։ Դու տենց ես պատկերացնում։ Չէ, ես մի քիչ ավելի վատ եմ պատկերացնում։ Դες պատկերացնում եմ, որ Քավոր Անդոյի պատվավոր հյուրերի համար պետք է մի հատ սեղան լինի։ Ու եթե մատուցողը միամիտ արաղ իրենց ուշացրեց, մատուցողից են արաղ քաշելու ու խմել։ Շատ ծիծաղալ էր։ Հա, մի րոպե սպասի։ Ես դե չեմ կարող մնամ, գլուխս կուտի է։ Ինձ ուզում են պստակեն հետ։ Պստական ստարկյանցս դառնամ, տոմս եմ առը իրիկունը 7 ռեյսով հետ եմ թռնում Մոսկվա։ Հա, ըլնեմ գալիս եմ։ Լավ, Ամեն ինչ նորմալ էր։ Զուգարանում։ Մոսկվայում։ Բայց դու ինչ իմացար, որ ես Մոսկվայում խոսում։ Վայ, դու չասեցիր, ասեցիր գնում եմ պապայիս հետ խոսամ, չես հիշում։ Ես տես բան եմ ասել։ Լավ, ինչի հետևից ես ընկել։ Արի հարսանիքից խոսանք, ինչ էինք խոսում։ Ավելի լավ ասած դիսերտներից ինչ ես ուզում գնամ բերեմ։ Դու մի քանի բան բեր, ես կընտրեմ։ Ինչ կա բեր, սենց ասեմ։ Սաղ տվեք էլի։ Մեգի փողերը բերել ես։ Բապ, էլ կասայից չեմ կարողանում գումար վերցնել։ Այն բեդին տեսախցիկ ա դրել։ Ցավոտ տանեմ, խունկը վարի, թող ծուխը տեսադաշտը կամերայի փակի, փողերը վերցրու, ամեն ինչ պիտի ես սովորացնեմ քեզ։ Բապ, իսկ կարող է այդ գումարը ուրիշ կերպ մարենք։ Այսինքն։ Այս կրեատիվ ներկերով։ Մեգի, եթե ես այդ փողը չվերադարձնեմ, ինձ նենց կապույտ կսարքեն, որ մի ամսից կկանաչեմ, հետո կդեղնեմ, հետո երկինագույն կդառնամ։ Ինչ ես խոսում։ Քանի բետին պահեստը չի վերահսկում, ես կարամ այս ներկերից բերեմ։ Մեգի, ստեղ ներք ինչ են անում։ Վայ, պապա, այս սովորական ներք չի։ Այս սարդ խանութի կրեատիվ ներկերով անգամ բանտախցում կարող ես ամենահետաքրքիր ինտերիերը ստանալ։ Բերեմ։ Դե չգիտեմ, տղերքի հետ խոսամ, տենամ ինչ կասեն։ Լավ, դու կխոսես ու կասես, քանի բետին չի տեսախցիկներ դրել։ Հո դու չես գժվել։ Չէ, չեմ գժվել։ Ով գնացել է լվացվելու, իսկ Մեգին էլ գնացել է Պերերի բանի։ Մեզ ոչ մեկ չի խանգարի։ Չէ, ավելի լավ է ոնց պայմանավորվել ենք, տենց անենք, երեկոյան կհանդիպենք, կխոսանք։ Մեզ հիմա որ այստեղ միասին տեսնեմ, մեր ապագան վտանգված է։ Լուրջ, մեր ապագան արդեն վտանգված է։ Էս ինչ ջերմ լուսանկար ընտանեկան գորի հետ, հա։ Չես հավատա, բայց Ռաֆուն առավոտյան սարսափահար եկավ խառնված բոլորից հավաքեց, մենք էլ ասացինք տենաս ինչ ա եղել, դու մի ասա ուղղակի նոր հեռախոսով ուզում ես սելֆի անել։ Հա, դրա համար էլ երևի շատ պատահական գորը ձեռը գցեց ուսիդ։ Չէ, գորը ուղղակի ուսիս վրայով ձեռը անցկացնում էր, որ տեսներ Ռաֆուն ինչ անում ու շատ պատահական նկար տեղի ունեցավ, հա։ Տակն էլ շատ պատահական գրեցիք ընտանեկան լուսանկար։ Մի տեսակ շատ չեն այդ պատահականությունները, բեցի։ Շատ են։
Բեցի, կասես ինչա նշանակում ես նկարը։ Արեք, իմ ու գորի մեջ ոչ մի բան չկա, ուղղակի papan խնդրեց, որ նկարվենք, ես էլ հանուն papai նկարվեցի։ Հա, իսկ կարող է հանուն papai միամիտ լիքը երեխեք ունենաք։ Ինչ ես խոսում, Արեք։ Ռաֆո ջան, դուրս կգաս։ Ինչի։ Շատ կարևոր բան եմ խոսում։ Ականջակալներով խոսա, ինչի դուս գամ։ Մոտս մարդ կա, երևի հետո խոսանք, հա։ Չէ, հետո չենք կարող խոսանք, որովհետև հետո կարող է ընդհանրապես ուշ լինի, կամ հետո լինի ուշ ու նուշ, չգիտեմ ոնց եք ասում։ Սա սպառնալիք է։ Ոչ, սա նախազգուշացում է։ Եթե դուք հո կյանք ես կառուցում, ես էլ իմ դերասանական կարիերան կանեմ, լավ դերասան կդառնամ։ Պետ ջան, ես ականջակալները փչացել են, ամբողջը լսվեց։ Դու վստահ ես։ Հո, պապայոր է։ Հա, ինձ թվում է այս ամենակարևոր որոշումն է, տենց է պետք է լինի։ Ցտեսություն։ Դու։ Պետ ջան, ես հիմա իմը քեզ կհրավիրեմ, հա։ Պետ ջան, ես վերցրու, որ նորը գնես, ինձ կվերադարձնես։ Պետի, հավել ես գիտեմ, դու հետ էիր խոսում։ Ում հետ էի խոսում։ Հավել ես գիտեմ ում հետ ես հանդիպում։ Ռաֆո, ում հետ եմ հանդիպում։ Ծելապուզիկի։ Բայց խնդրում եմ, էլի թող ծելեպուզիկը մնա իմ ու քո շատ փոքրիկ գաղտնիքը, ոչ մեկի չասես, լավ։ Չէ։ Ապրես։ Տղերք, փողը զոռ է, բայց ես գրվածս գրազը կարեմ գործով փակվեմ։ Կարեմ կամերան ներկեմ։ Գնա երեխուդ լողանալու կամերան ներկեմ։ Տղեկ, ես ամեն ինչ մտածել եմ։ Մեր համար ամենակարևորը ինչն է։ Ազատությունը։ Այս ներկերով ես կարամ ազատության տպավորություն ստանամ։ Այդ չի մեր համար կարևորը։ Բայց նայի, եթե չկարեցար համետ ասածդ պտի անես, համել փողը տաս։ Դաժանակ ես ասում, բայց ինչ արած։ Բարև ձեզ։ Դժվար չէ ձեր ուժեղ առույգ տղաները սև թույն շորեր չունենան։ Գործ ունեմ հետներդ։ Տխուր առիթ, հա, թե պետք է տխրության առիթ ստեղծենք։ Ահա ոնց որ արդեն սկսում ենք իրար հասկանալ։ Ինձ պետքա որ ժամը 7-ին մի տեղակա իրան հանդիպեք։ Ոսկորը $100 ենք ճարտում։ Եթե $800 տաս, մարդը 400։ Օբշինեն սաղ կմնա։ Բայց չնախատեսված ոսկորա բանը հասկանում ես, էլի։ 800? Չէ, այդքան փող չկա։ Մաքսիմում պետքա մի հատ տղա 4 թաթ մոտենա ձեզ լացելով։ Դուք էլ իրան ասեք գնա Լիզայի մոտ։ Լիզան ոնց էր ես եմ, էլի։ Այդքանը 200-ով բարի շենք, էլի։ Էլի, չէ։ Կարանք։ Հա, լինում է այդ գործը 200-ով։ Տես ծրարը վերցրեք, փողն էլ գործը անելուց հետո կտամ։ Մեսրոպ, ոնց էր անունը։ Համոն։ Ահա, Համոն ինքը լուսանկարիչ է, թե հետախույս։ Իսկ ինչու եք հարցնում, ձեր այդ ներբայնություն։ Գիտես, որովհետև ես կարծում եմ, որ իր մոտ լուսանկարելը շատ ավելի լավ է ստացվում, քան Արեգիս եւ Բետիին խանգարելը։ Իսկ հա, որոնք են մեր հետագա քայլերը։ Հասկանում ես Մեսրոպ, Բետին այն խարիսխն է, որը կարող է Արեգիս շատ ամուր Հայաստանում պահել։ Իսկ դա նշանակում է, որ պետք է Բետին խորտակել։ Ինչ է նշանակում համբուրվում են։ Ես մտածում եմ մեծ տղա ես, կիմանաս։ Գիժ ես էձիկ։ Համբուրվում են, այսինքն զա։ Ես այդ բառի իմաստը լավ գիտեմ, ես ուրիշ բան եմ ասում, ասում եմ ինչ գործ ունի ես տեսարանը սցենարի մեջ։ Արեք, դու պրոֆեսիոնալ դերասան ես, իսկ սա ընդամենը դեր է։ Ինչու՞ն է խնդիրը։ Ճիշտ ես։ Ո՞վ է լինելու աղջկա կերպարում։ Իհարկե ես։
Ոնց այսինքն ես քո հետ եմ համբուրվելու։ Ես միշտ կարամ ես խաղամ։ Հա դու Արեգը չեք համբուրվելու։ Էդիկի դերը խաղամ։ Դու ավելի լավ է հերու խաղա։ Ադե բայց մեկը սցենար է էլի, ուզում եմ ասեմ իրականություն չի։ Հա, ընդհանրեն սցենար։ Հայաստանում բազմամուսնությունը օրինականացվել է։ Չէ, բայց դու զգում ես ինչ էժան մարդիկ են։ Ես պիտի Փոլադյաններին արժանի հակահարված տամ։ Այո, բայց ո՞նց։ Իմ կանանց իրավունքների վլոգի միջոցով։ Կլինես իմ տեսաուերցի օպերատորը։ Ներողություն, քո օպերատորը զբաղված է։ Սպասիր այլ օպերատորի պատասխանի։ Քո վլոգը կարևոր է մեզ Հարգելի կանայք, դարձյալ տեսավարձով։ Հարգելի կանայք, ինչպես եւ խոստացել էի, այսօր եւս կանրադառնամ Փոլադյանների ընտանիքին։ Ոմանց մոտ հարց կառաջանա, թե ինչ կապ ունեն կանանց իրավունքները Փոլադյանների հետ, միանգամից պատասխանեմ։ Աշխարհում ուրիշ ոչ մի տեղ կնոջ կերպարը այդքան բարոյազրկված չէ, որքան Փոլադյանների ընտանիքում։ Պապ ջան, ես համարյա այռոպորտում եմ արդեն, հեսա թռնում եմ։ Դուք ինձ կդիմավորեք, չէ՞։ Լավ, մերսի, պապ ջան։ Ես արա գժվել եք արա։ Ախպերս, դուք չլի քաչալ դեմոկրատական կուսակցությունից եք բողոքի ակցիա եք կազմակերպ։ Ես ճամփս եք փագի ախպերս։ Դուր էր գնում, որ մի հատ էլ ճամփ եք փագել են։ Ռուսաստան, մեր պապենական հայրենիք։ Անի տոմսը տենամել է։ Հենց հիմա։ Լավ բան չես անում, Ժիրիկ, այսքան ժամանակ Քավոր Անդոյի վրից ոչ մեկ չի կողել։ Եթե ուզում ես կենթանի մնաս, նստի դիմացիդ կանգնած վախենալու տղեկի մեքենան։ Առաջանցի։ Տղեկ ջան, ձերը որ կազմակերպությունն է։ Դստի ավտո շատ մի խոս է։ Լիզա, ես ինչ ես անում ստեղ։ Գնում եմ օդանավակայան, մարդ եմ ճանապարհում, ավելի ճիշտ ապագա մարդուս։ Ըստ հավաստի աղբյուրների, այսօր ինքը իմ վրայից թռնում է Ռուսաստան։ Լիզա, այսի ինչ դու։ Լավ, էական չի, արի հարսանիքից խոսանք։ Եկան իշ նկյանքս, լսի, Քավոր Անդոն կարա համել մեր հարսանիքի քավորը լինի։ Ճշտով ոնց որ դուս ելնենք։ Վերջի անգամ աստղ աղբորս երեխու հարսանիքին էի տեսել։ Ապրի ավակը, ասեց ու արեց։ Ոնց կարելի աղբերների համար չանել։ Կարելի է այս մի պատին Մասիսը նկարել, իսկ այն մյուս պատին Պամելա Անդերսոնի։ Լավ կճշտեմ աղջկաս խանութում, եթե տենց ներկեր կանենք։ Այնպես որ տեր եւ տիկին Փոլադյաններ, ձեր որդին ինձ մոտ եկել էր վերջին անգամ։ Կարող եք հանգիստ լինել։ Ձեր որդին կապ չունի ինձ նման նվաստ եւ ցածրախավ աղջկա հետ։ Արեգ ջան, արի նկարենք տուն գնանք, գիշերվա միլիոնն եղավ։ Կադրից դուրս եկեք։ Պատրաստ։ Լռություն։ Սկսում ենք, մատոր։ Էդիկ, երդվիր, որ միայն ինձ ես սիրում։ Երդվում եմ, Ագապի։ Գլուխը պատի։ Դու ինքն բալտիկ է թողամ ես պատի։ Լավ է։ Դիշոկ տալի։